քաղաք այս ժամանակ սպրված էր այս հատվածի վրա, մոտապես այս հատվածի վրա, որը հիմա նու կումայրի արգելոց թանգարանն է։ Գյումրիի սրտում 12 հեկտար տարածքում շուրջ 1200 պատմական հուշարձան կա, ինչի պահպանման նպատակով 1980-ին ստեղծվեց կումայրի արգելոց թանգարանը, 2000 թվականից փող չլինելու պատճառով դադարեցրեց գործունեությունը։ Վերջին տարիներին պատմամշակութային արժեքները կարևորեցին և սկսեցին հաշվառել ու անձնագրավորել պատմական նշանակություն ունեցող շինությունները։ Այսօր արդեն հաշվառում են ֆոնդերը ու պատմամշակութային թանգարան ստեղծելու պլաններ կազմում։ Լինելու է քաղաքի պատմության թանգարան, այսինքն այստեղ ցուցադրվելու է ամենահին ժամանակաշրջան ցանագիտությունը, ինքնավարությունը և հասցվելու է միջխորհրդային շրջան։ Քաղաքի դարավոր մշակույթի ու կենցաղի վկայությունները մեկ վայրում ցուցադրելու տարածքն ընտրել են։ Քաղաքապետարանի չօգտագործվող նկուղային հարկն է, տարածքը բաշխել են, պահոցներում էլ արդեն մաքրած, հաշվառած ֆոնդերն են տեղադրել։ Այս սրահը վերջինն է լինելու, այստեղ մշակույթն է լինելու հիմնական թատրոնը, դպրոցը, կրթությունը, երաժշտությունը, աշխուհական արվեստը, կփորձենք ամեն ինչ ներկայացնել այս սրահում։ Իսկ վերևի հարկում ամեն օր նոր ցուցանմուշներ են տեղափոխում, տեսակավորում։ Մի քանի կնիկներ էս տիպիկան, Միտանիական, այսինքն Քրիստոսից առաջ 15-րդ դարով է թվագրվում։ Միտանիական կնիկներից մինչև Բերդաքաղաքի կենցաղի վկայություններ, արհեսների, արվեստների, կրթության ու քաղաքային մշակույթի պահպանված նմուշներ, այս ամենը շուտով մեկ վայրում տեսանելի կլինի և մեզ, և մեր պատմությամբ ու կենցաղով հետաքրքրվող զբոսաշրջիկներին։ Տարածքի վերանորոգման ընդհանուր գումարը նախահաշվով 100 միլիոն դրամ է։ Նախատեսում ենք 60 միլիոն և սուբվենցիա ենք ընտրում նորից կառավարությունից 40 միլիոն։ Ցուցափեղկեր տեղադրելու գումարներն էլ կհաշվարկեն ու քաղաքի բյուջեից կհատկացնեն։ Մինչև թանգարանի բացվելը Գյումրիի պատմական միջուկում բացվեց Ֆլորենս Գյումրիի ռեստորանը, կարմիր ու սև քարերի համադրությամբ, ինչպես հնում։ Այստեղ ներդրումային դաշտը հարմար է գործարարների համար, հիմնական պայմանն էլ պատմաճարտարապետական ոճի պահպանումն է։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։